Աշխարհի որ կետում է լինի, չէ, շատ դա օրենքի շատ աբսուրդային մեկ։ Նիկոլ Փաշինյանը հաշվում է։ Ես չեմ հիշում կոնկրետ դրվագը եւ կոնկրետ կոնտեքստը, եթե մարդ երկրում չի, ինչ կամ գործում է, կամ ընդհանրենք արծեք մսված, ո՞նց կարող է այս դա լինի շորի շատ։ Աշխատանքային այցով։ Ժորժան չեմ հիշում։ Արմեն Փաշինյանն այդպես մեկնաբանեց հարցը պատասխանի նրա չներկայացավ։ Եկեք բանանենք, բացենք նայենք, որովհետեւ բանա, այնտեղ նշված է, որ Կարապարուն Փաշինյան նկատի ունեցել, որ ինչ ու՞մ է, ես չեմ հիշում։ Պարոն Մյուզոյի եկած Արցախի իշխանությունից որևէ մեկը ներկա չէ։